Առաջին լրատվականը շարունակում է աշխատանքը, բարև ձեզ։ Արգործնախարար Արարատ Միրզոյան արգենտինյան Todo Noticias հեռուստաընկերության եթերում հայտարարել է, թե Հայաստանի օրակարգում այս պահին չկա ՆԱՏՕ-ին անդամակցելու հարց, բայց համագործակցություն վաղուց կա։ Ինչ վերաբերում է Եվրամիության, ապա նախարար Միրզոյանը հարցազրույցում շեշտել է, հայերն իսկապես ունեն եվրոպական ձգտումներ։ Նա հիշեցրել է Հայաստանի վարչապետի խոսքերը, թե Հայաստանը պատրաստ է մոտ գտնվել Եվրամիությանն այնքան, որքան Եվրամիությունը դա հնարավոր կհամարի։ Անցած տարվա հոկտեմբերի 17-ին Ստրասբուրգում Եվրախորհրդարանի լիագումար նիստում Նիկոլ Փաշինյանն արձանագրել էր, որ Հայաստանի Հանրապետությունը պատրաստ է առավել մոտ լինել Եվրամիությանը, այնքան, ինչքան Եվրամիությունը դա հնարավոր կհամարի։ Հայաստանի Հանրապետությունը պատրաստ է առավել մոտ լինել Եվրամիությանը, այնքան, ինչքան Եվրամիությունը դա հնարավոր կհամարի։ Նախագահ ֆոն դեր Լայենի հետ մեր համատեղ հայտարարության մեջ ասվում է. Այս դժվարին ժամանակներում Եվրամիությունը և Հայաստանը կանգնած են ուս-ուսի տված։ Եկեք շարունակենք կանգնած լինել ուս-ուսի ժամանակները ավելի լավը դարձնելու հանձնառությամբ։ Ինչպես ասացի, ես համոզված եմ, որ ժողովրդավարությունը կարող է ապահովել խաղաղություն, անվտանգություն, միասնություն, բարեկեցություն և երջանկություն։ Եկեք միասին սա ապացուցենք։ Կեց է ժողովրդավարությունը։ Շնորհակալ եմ։ Արգենտինական հեռուստատեսությանը արտգործնախարարը նաև հայտնել է, թե խնդիրները, որոնք կան Ռուսաստանի հետ հարաբերություններում, անհնար է թաքցնել։ Ըստ նախարարի, Ռուսաստանը խաղաղության երաշխավորներ էր ուղարկել 20 թվականին Լեռնային Ղարաբաղում անվտանգության վերահսկման համար, սակայն տեղի են ունեցել բազմաթիվ հարձակումներ Հայաստանի սահմանին։ Անվտանգության այն մեխանիզմները, որոնք մենք ունեինք մի քանի տասնամյակ շարունակ, չաշխատեցին, այդ իսկ պատճառով մենք պետք է խնդրեինք, որ Եվրամիությունը գար ու դիտարկեր իրավիճակը։ Այժմ մենք խորացնում ենք տնտեսական և քաղաքական հարաբերությունները Բրյուսելի և Վաշինգտոնի հետ։ Ես դա շրջադարձ չէի անվանի, մենք փորձում ենք ապահովել մեր անվտանգությունը և դրա համար տեսնում ենք, որ լավ գործընկերներ կան արևմուտքում, ասել է Միրզոյանը։ Ազգային ժողովի նախագահ Հալեն Սիմոնյանը լրագրողների հետ զրույցում օրերս նշել էր, թե Հայաստանն այս պահին չի քննարկում Եվրամիության անդամակցության հայտ։ Որոշում էինք կայացել, գնում էինք, եղավ Եվրոմիության, Եվրոպարլամենտը որոշում ընդունեց, ասեց, որ Հայաստանի չափանիշները, Հայաստանի ժողովրդավարության աստիճանը այնքան բարձր է և Հայաստանը այնքան ժողովրդավար երկիր է, չնայած նրան, որ դուք ասում եք, որ դուք չեք, նկատի ունեմ ընդդիմությունը ասում են, որ Հայաստանի ժողովրդավարության աստիճանը շատ ցածր է եւ այլ, բայց եվրոպական ինստիտուտները ասացին, որ շատ լավն է ձեր չափանիշները, չափորոշիչները եւ խորհուրդ տվեց Եվրոմիությանը դիտարկել։ Աննախադեպ շատ լավ բան է, որը նաեւ Հայաստանի Հանրապետության անվտանգության մակարդակը բարձրացրեց, հա, բայց դա չի նշանակում, որ Հայաստանի Հանրապետությունը դիմումը վերցրած, հիմա գնացել է եւ սպասում է, որ մտնի Եվրոմիության թեկնածու դարձ։ Քննարկում ենք, հասկանում ենք, իգիտություն ենք ընդունում այդ իրողությունը, մենք շատ անելիք ունենք Հայաստանի Հանրապետությունում, որ ուղղակի չենք տարիներով, ինչպես Թուրքիան է տարիներով կամ Վրաստանն է տարիներով սպասում, հա, մեր անմիջական հարևանները, չենք տարիներով սպասենք, պետք է Հայաստանի Հանրապետությունում շատ բան փոխվի, շատ չափորիշներ պետք է փոխվեն։ Վարչապետ Նիկոլ Փաշինյանը ավելի վաղ կառավարության նիստում ողջունել էր Եվրախորհրդարանի բանաձևը, որով առաջարկվել էր Հայաստանի Եվրամիության անդամության թեկնածուի կարգավիճակ։ Տալս Փաշինյանի Եվրոպական խորհրդարանի այս բանաձևը Հայաստանում հանրային քննարկման առարկա պետք է դառնա։ Ի վերջո, պատրաստվում է Հայաստանը անդամակցության դիմում ներկայացնել Եվրամիությանը, թե ոչ, հատկապես ստեղծված պայմաններում, երբ ռուսական կողմը նյարդային վիճակը պահպանելով հարաբերություններում կարող է գնալ կտրուկ և վտանգավոր քայլերի, Երևանը պետք է համարձակ քայլ անի։ Մեծ հաշվով հետդարձի ճանապարհ կարծես թե չկա։ Հետդարձը Նիկոլ Փաշինյանի իշխանության ավարտն է և դրանից ավելի վատթար Հայաստանի Հանրապետության ավարտը։ Տարածաշրջանային զարգացումների ֆոնին ուշագրավ են Թուրքիայում տեղական ինքնակառավարման
մարմնի ընտրությունները Էրդողանի գլխավորած արդարություն եւ զարգացում կուսակցությունը պարտություն է կրել 35.5% հավաքելով առաջատարը 37.7%-ով ընդդիմադիր ժողովրդահանրապետական կուսակցությունն է։ Երեք խոշոր քաղաքներում ընդդիմադիր թեկնածուները հաղթել են։ Ստամբուլում առաջատարը Քեմալիստներ Էքրեմ Իմամլոգլուն, Անկարայում Մանսուր Յավաշը, Իզմիրում Ջեմիլ Թուղայնը։ Ընդդիմադիր կուսակցությունը 20 տարվա մեջ առաջին անգամ է հաղթել իշխող կուսակցությունը։ Ցավոք, մենք չկարողացանք հասնել այն արդյունքին, որը ցանկանում էինք եւ որի հույսն ունեինք քաղաքային ընտրություններում, ասել է Էրդողանը Անկարայում իր կողմնակիցներին։ Ինչ հետևանքներ կունենա այս ընտրությունը մեր տարածաշրջանի վրա։ Այս եւ այլ հարցեր այս պահին տաղավարում քննարկելու եմ ազգային ժողովի քաղաքացիական պայմանագիր խմբակցության պատգամավոր Սոնա Ղազարյանի հետ։ Տիկին Ղազարյան, բարև ձեզ, շնորհակալ եմ հրավերն ընդունելու համար։ Ես եմ շնորհակալ։ Տիկին Ղազարյան, վերջին շաբաթների վերջին ամիսների ընթացքում իրապես տարածաշրջանում իրադարձությունները շատ արագ եւ բուրն են զարգանում եւ բոլորը շունչները սպահած սպասում ենք ապրիլի 5-ի կարևոր հանդիպմանը։ Մինչ այդ մենք տեսնում ենք ադրբեջանական կողմի, ռուսական կողմի հերթական սադրանքները եւ նաեւ ներսում ընդդիմադիրների կողմից հրահրվող սադրանքներ, ամեն ինչ անում են կարծեք թե խամփանելու այդ հանդիպումը, ինչպես է գնահատում եւ ինչ պիտի անի Հայաստանի իշխանությունը ամեն կերպ չթողնելու սադրանքները իրականացնել։ Ես իհարկե պետք է կոչով եւ խնդրանքով դիմեմ մեր իրավապահ համակարգին զգոն լինել եւ թույլ չտալ որևէ կարգի ներքին ուրեմն իրավիճակի լարում, որովհետեւ իսկապես տեղի են ունենում շատ կարևոր բանակցություններ եւ դրանք ուղիղ ազդեցություն են ունենալու Հայաստանի Հանրապետության ապագա զարգացումների վրա։ Ես նույնպես սպասում եմ ապրիլի 5-ի հանդիպմանը։ Դուք գիտեք, որ օրակարգը երեք կողմից էլ հայտարարվել է, որ տնտեսական բաղադրիչ ունի, բայց ես ուզում եմ մեր քաղաքացիներին ասել, որ տնտեսությունը ես չեմ դիտարկում որպես անվտանգությունից զատ ինչ որ ոլորտ, որովհետև հենց անվտանգության ամենակարևոր բաղադրիչներից մեկն է, որովհետև եթե նայենք, թե ինչ սպառնալիքներ են հաջախնչում երրորդ կողմից, երրորդ պետությունների կողմից այս հանդիպումների կոնտեքստում, դրանք իսկապես տնտեսական սպառնալիքներ են նաև, եւ մենք գիտենք ձեռագիրը, եւ մենք գիտենք, թե ինչ լծակներ ունեն տնտեսության վրա ազդելու որոշ գործընկերներ, ապավինում ենք իհարկե ողջախոհությանը մեր գործընկերների, որոնք կհասկանան, որ այն ինչ անում է Հայաստանը, որևէ երրորդ կողմի դեմ չէ, այլ մեր ինքնիշխանությունը եւ տարածքային ամբողջականությունը պաշտպանելու քայլեր են, եւ սա դրա բաղադրիչներից մեկն է։ Երևանը այսօր պատրաստ է ընդհանրապես այդ համարձակ քայլն անի, որովհետեւ այն նշեցիք սպառնալիքները, ըստեյության կոնկրետ ակնարկելով Ռուսաստանի Դաշնությունից եկող սպառնալիքները տնտեսական առումով, Հայաստանը կարող է եւ պատրաստ է արդյոք այդ համարձակ քայլն անել, ըստեյության դիվերսիֆիկացնելու իր տնտեսությունը, անվտանգությունը, որովհետեւ 20 թվականից հետո անընդհատ հայտարարվել է դիվերսիֆիկացման անհրաժեշտության մասին, բայց հիմա կարծեք ավելի շատ ցլակները ուղված են արևմուտքի ուղությամբ։ Ես չի ասի, որ միայն Ռուսաստանից են այդ ազդակները գալի տնտեսական ճնշման, որովհետև ըստ էության, եթե մենք նայում ենք Թուրքիայի կողմից սահմանի չբացելու, ինչը կրկին տնտեսական բաղադրիչ ունի, եւ ես համաձայն չեմ այն փորձագետների հետ, ովքեր կարծում են, որ սահմանը բացելուց միայն Թուրքիան է շահելու, ոչ, դա մեր նաեւ խողովակն է Թուրքիայի միջոցով դեպի ԵՄ-ը, եւ դրանից շատ կօգտվեն մեր տնտեսվարողները, բայց նույնը Ադրբեջանի կողմից, ով տորպեդահարում է ապաշրջափակման օրակարգը, ըստ էության կրկին թույլ չտալով Հայաստանին շնչել, որովհետև ճանապարհները դրանք են կարևոր միջոցներն են, որով պետության տնտեսությունը պետք է շնչի, այսինքն ես միայն իհարկե Ռուսաստանից են գալիս այդ սպառնալիքները, ամեն դեպքում Լարսի պարբերաբար փակումը կամ Բելարուսի կողմից ինչ որ գինու մեջ խնդիրներ տեսնելը դրանից առաջ ջերմուկում, կոնյակի եւ այլն, այո, սրանք բոլորը ազդակներ են։ Իսկ Հայաստանը արդյոք քաջություն կգտնի, ես ուզում եմ ասել, որ Հայաստանը արդեն քաջություն գտել է եւ դիվերսիֆիկացնում է իր անվտանգային համակարգը, դա նշանակում է նաեւ զորավարժություններ տարբեր պետությունների հետ, դա նշանակում է զենքի ձեռքբերում այլ պետությունների հետ, պետություններից, դա նշանակում է Ռուսաստանի զենքի ձեռքբերման տոկոսը 10-ին չափ նվազեցնելու, այսինքն ես այս առումով կարծում եմ քաջության հարց չէ, սա
ճշվարկ է, որ մենք կատարել ենք եւ գնում ենք այդ ուղությամբ։ Իսկ եվրոինտեգրման ուղությամբ կրկին ես կարծում եմ, որ այդ որոշումը արդեն իսկացված է եւ նա դրսեւորվում է մի քանի ուղություններով, առաջինը դա վիզաների ազատականացման երկխոսության մեկնարկն է, որը իսկապես հատկապես քաղաքացիները, որոնք օգտվեն իրենց մաշկի վրա կսկանեն փոփոխությունը, երկրորդը դա իհարկե խաղաղության գործիքակազմն է, որին հայտ դիմել ենք, ներկայացրել ենք եւ ակնկալում ենք կոնսենսուսային որոշում եւ դա էլ զենքի ոչ մահաբեր զենքի ձեռքբերման ուղղությամբ եւ երրորդ այն ինչ որ արդեն սկսել ենք շատ ակտիվ խոսել, դա արտոնյալ RF3 պայմանագիրն է, preferential trade agreement, որի շուրջ սկսել ենք խոսել նաեւ հանրային և այս ուղությամբ ակնկալում ենք Եվրոմիության աջակցությունը։ Դուք գիտեք, որ տարիներ առաջ մենք օգտվել ենք GSP Plus համակարգից, բայց հաշվի առնելով Հայաստանի տնտեսական զարգացումը դուրս ենք մնացել այս համակարգից, բայց ապավինում ենք, որ տեղի կլինի քաղաքական որոշում, արդեն ոչ սոցիալական, բայց քաղաքական մեզ ներգրավելու արտոնյալ տնտեսական կարգավիճակ տալու։ Ի վերջո Հայաստանը պատրաստվում է անդամակցության հայտ դիմում ներկայացնել Եվրամիությանը։ Մենք այս ուղղությամբ քննարկումները, բայց այ կոնկրետ քայլերի մասով նախ եկեք մի բան ճշգրտենք, եվրոինտեգրումը տեղի ունենում այժմ նաև անդամ պետությունների մեջ, դա այսինքն մի բան չէ, որ վերջնա նպատակ չէ, եվրոինտեգրումը անընդհատ տեղ ունեցող process է, որովհետև եթե մենք նայենք հիմա անդամ պետությունների շատերը դեռ եվրոինտեգրման փուլում են, օրինակ չեն միացել ընդհանուր եվրոզոնային, ունեն տարբերություններ հարկային, չնայած դրանք շատ քիչ են, եւ Եվրոմիությունը ինքը գնում է եվրոինտեգրման ճանապարով, որի քաղաքական ամբողջական ինտեգրումը դեռ տեղի չունեցել մինչև վերջ։ Հայաստանը գնում է այդ ուղությամբ, որ այս անդամակցության եւ տեխնատության դիմելու հարցը ինքը մենք քաղաքական որոշման բան չէ, ինքը իր մեջ ներառում է նաեւ շատ տեխնիկական հարցեր, մոտարկումներ, որի ուղությամբ սեպայով մենք արդեն գնում ենք, այսինքն Հայաստանը ինքը որոշում է կայացրել, որ ինքը գնում է եվրոինտեգրման ճանապարով, թե որքան երբ արդեն շատ կարևոր քաղաքական որոշումներ, որոնք պետք է կայացան եւ որ դու ինքդ էլ ես պատրաստ, բայց մենք չենք պնդում, որ մենք հիմա պատրաստ ենք ու չենք պնդում, որ հիմա պատրաստ չենք, շատ կարևորը որ մարդի քաղաքական կուսակցությունները, հասարակական կազմակերպությունները այս հարցի շուրջ քննարկում ունենան, եւ հենց դրա համար է որ ազգային ժողովի եվրոինտեգրման հարցերի մշտական հանձնաժողովը նախաձեռնել է եւ ապրիլի 4-ին տեղի կունենան լսումներ, հանրային քննարկումներ այս առումով, որովհետեւ այս խոսակցությունը նաեւ պետք է ինստիտուցիոնալ դաշտ տեղափոխվի։ Բայց մենք տեսանք նաեւ հասարակության տրամադրությունները տարբեր հարցումներով, Միացյալ Նահանգների, ԱՄՆ միջազգային կազմակերպությունների հարցումներ իրականացրել, որտեղ շատ ակնհայտ էր ընդհանրապես Հայաստանում հանրային տրամադրությունների զգալի փոփոխություն, հենց նույն Ռուսաստանի Դաշնության հետ կապված, ընդհանրապես անվտանգության սպառնալիք հանդիսացող երկրների ցուցակում Հայաստանը այդ հարցումներով երրորդ տեղում էր, այսինքն Ռուսաստանը երրորդ տեղում էր, շատ հստակ է այս առումով խնդիր կա հասարակության տրամադրությունները ստուգելու, 20 թվականից հետո ինչ որ մեկի համար դեռ մութ կետ մնացել է։ Տեսեք, դուք կարծես թե երկու բան հակադրում եք, Ռուսաստանի հետ մեր անվտանգային պայմանագրերը, ՀԱՊԿ-ի անդամակցությունը եւ ԵՄ-ն, բայց ուզում եմ մեր քաղաքացիներին հիշեցնել, որ ԵՄ-ն չէ ՀԱՊԿ-ի հակառակը, հա, այսինքն եթե այսպես հակադրվում են, որովհետեւ ԵՄ-ն ըստ էության չունի այդ անվտանգային բաղադրիչը, որը այս մեր քաղաքացիների գնահատմամբ հիմա Հայաստանը դրա կարիքն ունի, դրա կներեք, բայց հակադիրը ՆԱՏՕ-ն է, ԵՄ-ն ունի քաղաքական տնտեսական շատ կարևոր բաղադրիչ, որից մենք սկսել ենք օգտվել եւ շարունակաբար հայտեր ենք ներկայացնում օգտվելու։ Ես ուզում եմ, որ այս քննարկումը հատկապես ազգային ժողովում չլինի մեր ժողովրդի նկարտումների մասին, որտեղ դրանք բաց են, ակնհայտ են եւ տեսանելի են։ Ես ուզում եմ, որ մենք ավելի որպես քաղաքական մեծամասնության ներկայացուցիչ ես պետք է նաեւ մարտահրավերներից խոսեմ, ես պետք է հասկանամ, ինչ մարտահրավերներ կան եւ դրան դիմակայելու եւ հաղթարելու ինչ միջոցներ կան։ Մենք երբ որ խոսում ենք օրինակ preferential trade agreement-ի մասին, մենք պետք է խոսենք մեր տնտեսվարողների հետ եւ նրանց պատրաստենք, որ նրանք պետք է էլ ավելի շատ ջանքներ դնեն, որպեսզի ստանդարտներին համապատասխանեն եւ նրանց ապրանքները արտահանման ենթակա լինեն, որը առաջին մի քանի տարիները բարդ է լինելու։ Մենք պետք է հասկանանք, ինչպես չանել այնպես, որ երբ որ Վրաստանը ուներ արտոնյալ կարգավիճակ, իր տնտեսվարողը շարունակաբար Ռուսաստան էր արտահանում իր ապրանքները, այսինքն կար քաղաքական որոշում, կար աջակցություն, բայց մարդիկ միևնույն ժամանակ ընտրում էին հեշտ տարբերակը։ Այս ամենը պետք է տեղի ունենա քաղաքացիների
ողջախոհությամբ եւ համագործակցությամբ պատրաստակամությամբ եւ քաղաքական ուժը կարող է մի որոշում կայացնել, ինչպես կայացրել էր Վրաստանում տարիներ առաջ Միխայել Սակաշվիլի կուսակցություն, բայց արի ուտես, որ օրինակ ապրանքները շարունակաբար արտահանվում էին Ռուսաստան, այսինքն դա տեղի չեր ունենում, այդ եվրոինտեգրման այն ցանկալի դրսևորումը։ Հիմա մենք պետք է աշխատենք այդ մարտահրավերները հաղթարելու համար, մեզ նաև պետք է ֆինանսական աջակցություն, որովհետև այդ ստանդարտներին մոտարկելու համար պետք է այլ ավելի գումար ներդնել, պահանջել գործ արդեն տնտեսվարողից, որ իր ապրանքը համապատասխան է։ Այսինքն սա քաղաքական որոշումը մի բան է, բայց դրա իրականացումը է կալ բան է, եւ ես ուզում եմ, որ մենք բոլորը շատ իրատեսական լինենք այս գործընթացի վերաբերյալ։ Թեև նշեցիք գումարի հանգամանքը, բայց Հայաստանը բազմիցս վերջին շրջանը վերջին 2-3 տարիներին անդրադնում է, որ փողի կարիք կարծեք թե չունի, իսկ ինչի կարիք ունի Հայաստանը։ Առաջին միտքը, որ գալիս է, թերևս զենքի կարիք ունի, ցանկացած ամերիկյան ներդրում Հայաստանին բերում է անվտանգության, դիմակայունության եւս մեկ բաղադրիչ։ Շատ ճիշտ է, չէ, ես իրականում կարծում եմ, որ այն որակական փոփոխության համար գումար պետք է եւ դրա շուրջ պետք է բանակցենք, որովհետեւ մենք պատրաստում ենք մի շուկա, որի մեծամասնությունը առևտրի ԵԱՏՄ-ի հետ է, մենք պատրաստում ենք գոնե դրա մի փոքր մասը օրինակ արտահանել ԵՄ-ը, եւ դրա համար շատ լուրջ ենթակառուցվածքային փոփոխություններ են պետք։ Երկրորդը, այո, ներդրումները Հայաստան վերելը շատ կարեւոր է, եւ այո, մեզ պետք է զենք, բայց զենքի համար կրկին ուզում եմ հիշեցնել, որ Եվրոպական միության հետ խաղաղության գործիքակազմի բանակցության ընթացքում պայմանավորվածություն կա ոչ մահաբեր զենքի ձեռքբերման, այսինքն կրկին մենք պետք է շարունակենք դիվերսիֆիկացնել այդ շուկաները եւ շարունակաբար զենք վերենք ձեռքբերենք օրինակ Հնդկաստանից, Ֆրանսիայից, երկկողմ պայմանագիրը։ Ես չեմ ուզում, որ մենք էլի նույն փաստի առաջ կանգնենք, երբ որ կոպիտ ասած մի կենտրոնը փոխարինենք մեկ այլ կենտրոնով, մենք եկ համաձայնենք, որ մեզ պետք է դիվերսիֆիկացված անվտանգային համակարգ, որպեսզի կրկին կախումներ չունենանք։ Իհարկե, այստեղ էլ կարող ենք քննարկել, որ մի բան է կախում ունենալ քո նման ժողովրդավար համայնքից, բայց կրկին ես ուզում եմ, որպեսզի մենք կրկին մի կենտրոնը միսով փոխարինելու մոլուցքով չառաջնորդենք։ Ամեն դեպքում այս օրերին կարծիքի հնչում, որ կամ մտավախություն է հնչում, որ հանկարծ Հայաստանը իր որդեգրած ճանապարհից չշեղվի եւ տեղի չունենա այն, ինչ տեղի ունեցավ 2013 թվականի սեպտեմբերի 3-ին, երբ գիշերում Սարսարքսյանը ըստեյության շեղվեց ընտրածուղուց եւ փոփոխություն կատարեց։ Կա այդպիսի վտանգ, չէ, ես դա բացառում եմ անկեղծ ասած, որովհետեւ այն թափանցիկությամբ, այն համագործակցությամբ, որով մենք աշխատում ենք մեր քաղաքացիների հետ, դա ուղղակի անհնար է, որովհետեւ մենք համարտահրավերներն ենք նկարագրում, համ ճանապարհի դժվար անցանելիությունն ենք նկարագրում, համալնդրանքները, համ ռիսկերը, եւ ժողովրդավար պետություններում նման բաներ տեղի չեն ունենում։ Եկեք արձանագրենք, որ Սերժ Սարգսյանի փոփոխությունը արտաքին դրա փոփոխության որոշումը տեղի ունեցել ավտորիտար պետության մեջ, եւ իհարկե վախեր դրանից հետո նստվածք է մնացել, բայց այն թափանցիկությամբ, որով մենք խոսում ենք մեր քաղաքացիների հետ, ներկայացնում ենք իրավիճակը, ինձ թվում է, որ դա բացառվում է։ Մենք շատ պարզ ենք, եւ ուզում եմ նկատեք, որ մեր քաղաքական ուժի ներկայացուցիչները հարցազրույցների մակարդակով մշտապես ներկայացնում են թե սպառնալիքները, թե հնարավորությունները, թե այս ճանապարհային քարտեզը, որը մենք տեսնում ենք, եւ հենց ազգային ժողովում տեղի ունեցած քննարկումը ես համար էլ կարեւոր է որոշիչ լինի։ Վերնագիրն էլ հենց հեռանկարների մասին է, դրա մարտահրավերների մասին, մենք այս զրույցը պետքա տեղի ունենա, որպեսզի նաեւ զգանք, որ քաղաքացիները ունեն պատրաստակամություն այս դժվար ճանապարհով անցնելու։ Սամվել Շահրամանյանն էր վերջերս ֆրանսիական Լա Ֆիգարոյին հարցազրույց տվել, ասել, որ իրենց կառույցները Հայաստանում շարունակում են գործել, իրենց դատական, իրավական, քաղաքական կառավարությունը շարունակում է իր գործունեությունը, դրանից հետո իհարկե անուններ չտալով, բայց վարչապետ Փաշինյանը կառավարության նիստին հայտարարեց, որ Հայաստանում մեկ կառավարություն կա եւ չպետք է լինեն գործողություններ, որոնք ազգային անվտանգության սպառնալիք կարող են հարուցել։ Դրանից հետո Իշխան Սաղաթելյանը հայտարարում է, որ Նիկոլ Փաշինյանն է ազգային անվտանգության սպառնալիքը, Տիկին Ֆազարյան։ Սամվել Շահրամանյանը ինքը լուծարել է Լեռնային Ղարաբաղի Հանրապետությունը։ Հետո հատել է սահմանը առանց որևէ խնդրի տարբերություն նախորդ նախագաների, եւ հիմա Հայաստանում փորձում է հերոսություն անել, ինչ ասեմ, իր արած հերոսությունը
անհասկանալի է, հերոսության տեղն ու ժամը հիմա չէ, եւ իսկ Իշխան Սաղաթելյանին եւ իր ամբողջ խմբակին, որ առաջին անգամ չէ, որ աչքի են կնում տերրորիստական ակտեր անելու հակումով, ես ողջախոհության կոչ եմ անում, որովհետեւ սա ոչ հոկտեմբեր ամիսն է եւ ոչ էլ այն Հայաստանը, որտեղ նա կկարողանա նման ուրեմն խուլիկանական ձևերով իշխանապողության հասնել։ Ազգային ժողովի նախագահին Ռուսաստանում Հայաստանի դեսպան Կոպյուրկինը Սուտասան է անվանում։ Սա դիվանագիտական լեզու չէ, ինչ պիտի հաջորդի, գործողություններ պիտի լինեն, թե ոչ, Իդին Ղազարյան օրինակ արտաքին գործերի նախարարություն պիտի կանչեն, այսպես բողոքի նոտա պիտի հղենք, թե ոչ, մեր երկրում, մեր լրատվամիջոցներից մեկին տված հարցազրույցում ըստեղություն շատ կոնկրետ Կոպերկինը վիրավորում է Ստասանի անվանում, ինչ քայլ է։ Ես իհարկե ակնկալում եմ ԱԳՆ-ի արձագանքը, ես այդ հարցազրույցը անկեղծ ասած ժամանակ չեմ ունեցել դիտելու, շատ տխրում եմ, որ հայ-ռուսական հարաբերությունները շարունակաբար վտանգի տակ են դրվում ռուսական կողմի անգործունեության, կամ էլ դեպքեր, դեպք առ դեպք նման հայտարարությունների պատճառով։ Շատ լավ կլիներ, եթե դրա փոխարեն Ռուսաստանի դեսպանը բացատրեր ի վերջո հայ ժողովրդին, որի կողմից ըստ իս այս արժանվույն գնահատվել է, թե ինչու ռուսական կողմը իր պայմանագրային պարտավորությունները չի կատարում։ Իսկ մնացածի մասով ես կարծում եմ, որ դե հայկական կողմը ըստ պաշտաճի արձագանքում է վկայություն Սալավյովի հաղորդման չհեռարձակման որոշումը։ Շատ լավ, անդրադարձակ Սալավյովի հաղորդումների երկու, այն ամենայնիվ Տիկին Ղազարյանը հիմա արդարացի կարծիք է հնչում։ Ինչու միայն Սալավյովը եւ ոչ նաեւ Կիսիլյովը, կամ ինչու Սալավյովը եւ ոչ Կիսիլյովը, որովհետեւ բոլորի հռետորաբանությունները շատ լավ գիտենք եւ այդ հակահայկական քարոզը չի դադարում այդ ալիքներով, եւ առհասարակ չպետք է լիներ վերջնական լուծում այն առումով, որ այդ ալիքները մեր հայկական մուլտիպլեքսից հեռացվեին, ոչ թե հատվածական երկու հաղորդում ուղղակի չհեռարձակվեր, կամ Սալավյովինը չհեռարձակվեր, բայց Կիսիլյովինը հեռարձակվեր։ Տրամաբանությունը որտեղ է։ Քանի որ ես որևէ առնչություն չեմ ունեցել այս բանակցությունների հետ, կդժվարանամ պատասխանել, բայց խոստանում եմ հենց մյուս հարցը պատասխանեին, կհղեմ այս հարցը, որտեվ կարծում եմ շատ լեգիտիմ հարցադրում է, թե ինչու, ինչպես է որոշվել, հա, ինչ չափորոշիչներով, ինչ։ Թե ով ավելի կոշտ վիրավորեց այն ժողովրդի ենթադրենք։ Այո, լեգիտիմ հարցադրում է։ Շատ լավ, Տիկին Ղազարյան, տարածաշրջանային զարգացումների ֆոնին ուշագրավ էին նախորդին Թուրքիայում տեղի ունեցած ինքնակառավարման մարմնի ընտրությունները, խոշորագույն քաղաքներում Էրդողանի կուսակցությունը պարտություն է կրել, ինչպես է գնահատում, ինչ հետևանքներ կունենա այս ընտրությունը ընդհանրապես մեր տարածաշրջանի վրա։ Ես իհարկե սովորաբար չեմ մեկնաբանում երկրներ, պետություններ, որի մասնագետը չեմ, բայց քաղաքական առումով պետք է ասեմ, որ եթե հետևենք նախագահի ընտրություններին, նախագահական, ապա թվում էր, թե հենց այդ քաղաքներում էլ նա պարտություն էր կրել, այսինքն մեծ մասամբ ինձ թվում է պատկերը հասկանալի էր, այսինքն ակնկալելի էր ընտրություններով։ Ես տեսա, որ Էրդողանն ավ հայտարարել է ժողովրդավարության հաղթանակն եւ քաղաքական առումով իհարկե շատ ավելի հաճելի եւ ստաբիլ է ունենալ ժողովրդավար հարևանություն։ Տիկին Ղազարյան, արտգործնախարար Արարատ Միրզոյանը արգենտինյան Տոդոնոստիաս հեռուստահալիքին հարցազրույց է տվել, իհարկե անդրադարձել է ՆԱՏՕ-ին անդամակցելուն հարցին, նշել, որ այդպիսի հայտ չենք ներկայացնում, բայց համագործակցություն վաղուց ունենք ՆԱՏՕ-ի հետ, ինչ վերաբերում է Եվրամիությանը, ապա նախարարի խոսքով հայն իսկապես ունեն եվրոպական ձգտումներ, եւ Հայաստանի վարչապետի խոսքերն է մեջ բերել, որ Հայաստանը պատրաստ է մոտ գտնվել Եվրամիության այնքան, որքան Եվրամիությունը հնարավոր է դա համարում։ Եվրամիությունը իր բոլոր քայլերով չի ցույց տալիս, որ ամբողջովին պատրաստ է եւ հնարավոր է համարում։ Օրենսդիր մակարդակով համաձայն եմ եւ 504 կողմ քվեարկած այս բանաձևը, որտեղ ուշադրություն ձեր հրավիրում եմ այն հանգամանքին, որ բոլոր քաղաքական ուժերի կողմից է կողմ քվեարկել, այսինքն քաղաքական խմբերի, հա, մենք գիտենք սոցիալիստներ, ԵԺԿ, ALDE, այսինքն Renew Europe, այսինքն այս առումով երեք գոնե մեծ ուժերի կողմից այս կոնսենսուսային մոտեցումը Հայաստանի նկատմամբ կա, եւ շարունակաբար այդ հայտարարությունները, որոնք ընդունվել են գործադիր մակարդակով, մենք ակնկալում ենք ուրեմն վիզաների ազատականացման,
երկխոսության մեկնարկա, այսինքն դեռ վիզաները չա երկխոսությունը, IPF-ը եւ արտոնյալ կարգավիճակ առևտրի, սա գործնականում պետք է այդ ազդակը ծառայի։ Իհարկե Եվրոմիությունը այս պահին Հայաստանի ամենամեծ դոնոր աջակիցն է, բայց գործադիրի մակարդակով հենց սա ենք ակնկալում այս օրակարգերում աջակցությունը եւ եկեք հապաղումը որտեղ է գալիս վիզաների ազատականացման հետ կապված։ Իհարկե դա կապված է 27 անդամ պետությունից մի քանիսի դիրքորոշմամբ, բայց իմ տեղեկատվությամբ 27-ի մոտ արդեն կոնսենսուս կա, ինչը ուրախալի լուր է այս առումով, բայց ես չեմ շտապի, մինչև չլինի բուն որոշումը, ես չեմ շտապի մեր քաղաքացիներին ուրախացնել։ Դեկին ազան, ի վերջո ուր են գնալու եւ հասնելու, հա, ապրիլի 5-ն էլ վերջացրինք, Հայաստանը կարևոր արձանագրումներ արեց տնտեսական գետնի վրա, հայ-ռուսական հարաբերությունները, ի վերջո սա ներսում ինչպիսի քննարկման է արժանանում, կարծեք թե ձեր թիմի ներսում էլ շատ տարբեր են մոտեցումները, եթե չեմ սխալվում այս հարցի հետ կապված, մի մասը օրինակ ավելի այսպես արևմտյան ձգտումներ ունի, մյուս մասը կարծում է, որ հայ-ռուսական հարաբերություններում չպետք է գնալ կտրուկ գործողությունների, դուք ինչ եք կարծում։ Շատ լավ, նախ ապրիլի 5-ին սպասենք, ես չեմ ուզում, որ մենք շատ բարձրակնկալիքներ ունենանք եւ հետո հիասթափություն ունենանք եւ շատ իրատեսական պետք է լինենք այս առումով, իհարկե ակնկալիքներ պետք է ունենալ, բայց եկեք իրատեսական լինենք, բայց ամեն դեպքում եկեք արձանագրենք, որ սա շատ կարեւոր հանդիպում է Հայաստանի համար, աննախադեպ կարելի այսպես արձանագրել, հա։ Երկրորդը, ես Եվրոպական ինտեգրման առումով ամբողջությամբ սատարում եմ մեր իշխանությունների կողմից տարված այս քաղաքականությունը, ակնհայտ է, որ Հայաստանը գնում է եվրոպական ինտեգրման ուղղությամբ եւ ակնհայտ է, որ դրան այս պահին այլ ընտրանք չկա։ Հարցը տեխնիկական է, արդեն այսքան ժամանակ, երբ, ոնց, այնտեղ ընտրություններ են, հունգարիայի նախագահությունն է, ամերիկային ընտրություններ։ Այս ամեն ինչի ընթացքում մենք պետք է ճիշտ դիրքավորվենք այն առումով, որ քայլ առ քայլ գնանք մեր ընտրած ուղությամբ, բայց շատ կարևոր է ժամանակը, ես պետք է հաշվի առնենք։ Ինչ որ առումով սպասում ենք այդ երկու կարևոր ընտրությունների, այս ընտրությունների հետ պետք է հաշվի նստենք։ Իհարկե, օրինակ, ԵՄ-ում շատ կանխատեսելի է, որ քիչ թե շատ նույն կառուցվածքն է ունենալու քաղաքական բովանդակության առումով, հա, բայց ամեն դեպքում մենք պետք է հաշվի առնենք այս իրողությունների հետ, այսինքն մենք կղզիակ չենք, որ արտաքին որևէ փոփոխություններից չի ազդում իր վրա որևէ բան, բայց հայ-ռուսական հարաբերությունների մասով մենք էլի ընտրել ենք դիվերսիֆիկացման ճանապարհ, անվտանգային։ Մենք չենք մասնակցում ՀԱՊԿ-ի միջոցառումներին, այլ սա քաղաքական որոշում է, շատ կարևոր քաղաքական որոշում, որը մենք կայացրել ենք։ Միևնույն ժամանակ ԵԱՏՄ-ը մենք նախագահում ենք եւ փորձում ենք դրանից առավելագույն ունենալ, բայց մի կարևոր շեշտադրման, որը վարչապետի ելույթի հենց առաջ է նախադասություններ, թույլ չեմ տալու, որ այս կառույցը քաղաքականացվի, այսինքն մենք ԵԱՏՄ-ն դիտարկում ենք զուտ տնտեսական առևտրային դիրույթում։ Ես ընդհանուր առմամբ, երբ որ ասում եմ, որ ես խաղության օրակարգի ջատագով եմ, ես կարծում եմ, որ դա վերաբերել է նաև լայն տարածաշրջանին։ Մենք ամեն դեպքում այստեղ ենք, օրվա ավարտին մեր հարևանները Ադրբեջանն ու Թուրքիան են, շատ կարևոր է իրենց հետ հարաբերությունների կարգավորում, որը էլ ավելի աննպաստելու, եթե մենք կարողանանք հարաբերությունները կարգավորենք, թույլ է տալու մեր այդ դիվերսիֆիկացման օրակարգի խորացմանը, եւ ես հենց դրա ճատակով եմ։ Հարաբերությունների կարգավորում, ձեզ ընդդիմացողներն ասում են, ինչպես հարաբերություններ կարգավորել թույլ, երբ թույլ ես, երբ անդադ քեզ պահանջներ են առաջ քաշում եւ դու հլուհն ազատ կատարում ես այդ պահանջները, օրինակ եմ բերում Տավուշի 4 էքսկլավները, այդ գյուղերը, որոնք Հայաստանի իշխանությունը ըստեյության վարչապետի մակարդակով հայտարարում է, եթե չտանք պատերազմը լինելու։ Նախ Տավուշի մարզի, չէ, այդ Տավուշի մարզին կից գտնվող 4 այս պահին դատարկ գյուղական տարածք, բայց որոնք պատնեշ են անվտանգության այդ։ Մենք պետք է առաջնորդվենք եւ այնպես կառուցենք մեր անվտանգային համակարգը, որ որևէ պատնեշի կարիք չունենք, որ իրար դիմաց կանգնեն սահմանապահ զորքեր։ Ինչքան էլ դա այս պահին անիրատեսական է թվում, ես այլ իրատեսական սցենար չեմ տեսնում։ Ես չեմ տեսնում որևէ այլ ընտրանք, քան խաղության օրակարգը, եւ եթե ինչ-որ մեկը պատրաստվում է ուժով ինչ-որ բան պարտադրել, խնդրում եմ, թող դա լինի խաղաղությունը։
Շնորհակալ եմ, Սոնա Ղազարյան, հիշեցնեմ, որ առաջինի տաղավարում զրուցում է ազգային ժողովի քաղաքացիական պայմանագիր խմբակցության պատգամավոր Սոնա Ղազարյանի հետ։